Թափահարում ենք։ Ներքև, սկսեցի։ Ծիճը, ճմբան, ծելին, ծտի, ճճտի, ճիտը, ծուր։ Երբ որ ծրագրին դիմել էի հենց Արցախի համար ու գնացի տեղակայվեցի Վաղազինում, Քաշաթաղի հյուսիսային գյուղերից մեկում, որի մասին շատ քիչ բան գիտեին, ընդհանրապես բոլորը։ Իմ գյուղում կար 32 բնակիչ, 11 աշակերտ դպրոցում։ Ես դասավանդել ու ապրել եմ Վաղազինում 2 տարի։ Այս Քարվաճառի մեր տունն է, մենք սենց մի հատ ֆոտո ունեինք, մեր ընկերներից մեկն էր եկել ու նկարել աստղերի տակ, բնական նկարեր էլի, որտեղ Քարվաճառում աստղերը շատ լավ էին երևում։ Այդ ֆոտոից իմ աշակերտներից Էլենն է այս նկարը ինձ համար նկարել։ Մի օր ինչ-որ մի զրույցի ժամանակ պարզվեց, որ Դավիթն էլ է երազում Քարվաճառում ապրի, կամ գոնե ազատագրված Արցախում ու ես էլ։ Բայց դեռ ոչ մեկս չէինք եղել։ Ու այդպես մի անգամ իրար հետ հյուր գնացինք Քարվաճառ, տեսանք Քարվաճառը ու վերջնական հասկացանք, որ հա, այստեղ պիտի ապրենք։ Եվ դրանից մի տարի երևի անց մոտավորապես ամուսնացանք ու տեղափոխվեցինք Քարվաճառ։ Հիմնական աշխատանքը ուսուցիչների հետ ուղիղ աշխատանք իրականացնելն է, որպեսզի ել ավելի հաջողեն աշակերտների հետ աշխատանքում։ Ես զարգացնում եմ ուսուցիչների առաջնորդությունը, իրենք զարգացնում են աշակերտների առաջնորդությունը։ Գեղարքունիքի մարզի Լճապ համայնքում ենք, որտեղ դասավանդում է For Armeniaից մեր Լևոնը։ Ինչ եք կարծում ինչի մասին ենք խոսելու։ Հայրենիքի լավ, ես հետ կապված բաների մասին ենք խոսելու, աշակերտի առաջնորդության եւ կարողունակությունների մասին։ Որպեսզի ես հիմա ֆրանսերեն չխոսեմ, մենք քիչ-քիչ առաջ կգնանք ինչա այս ամեն ինչը։ 3-րդ, 4-րդ դասարանից վստահ էի, որ լրագրող եմ դառնալու ու շատ սիրում էի այդ ամեն ինչը, ինչա դուր էր գալիս գրել, մանավանդ գրել ու որևէ հատուկ բան չի եղել, կասկած չի եղել կամ որևէ տարակուսանք չի եղել, որտեղ ընդունվել։ Բայց 3-րդ կուրսում, երբ որ արդեն սկսեցի նաև աշխատել, հասկացա, որ ինձ հերիք չի խնդիրների մասին խոսելը ու որոշեցի, որ ես կլինեմ ոչ թե խնդիրները բարձրաձայնող, այլ խնդիրների հետ աշխատող ու աշխատող արմատներից մարդ։ Դրա համար հասկացա, որ այնտեղը, որտեղ որ ես ինձ տեսնում եմ ու որտեղ որ իմ կարիքը կա, այդ դպրոցն է։ Ու մանավանդ Հայաստանի ավելի սահմանային դպրոցները, այն տեսակ դպրոցները, որտեղ ես եմ սովորել, ինչպես ներքին Կարմիրախտուրի դպրոցն է, որտեղ օրինակ քիմիա չէինք անցնում, ու որոշեցի դիմել Դասավանդիր Հայաստանին, որովհետև գիտեի, որ մեր գաղափարները համընկնում են ու ոչ միայն պարզապես կարող եմ գնալ որևէ գյուղ ու սովորեցնել երեխեքին, այլ սովորել, լինել պատրաստ, հասկանալ ինչա հանրակրթությունը ընդհանրապես ու գնալ աշխատանք տանելու այս ոլորտում։ Իմ կարծիքով լավ առաջնորդը, աշակերտ առաջնորդը պետք է ինքնա ճանաչ լինի, այսինքն ինքն իրան շատ լավ ճանաչի։ Շնորհակալություն եք, այստեղ իր դրամատուրգությունը շատ լավ պատասխանեցիք։ Այս տարի աշխատում եմ Սյունիքի մարզի ուսուցիչների հետ եւ աշխատում եմ For Armenia-ի ծրագրի ուսուցիչ-առաջնորդների հետ, ովքեր տարբեր մարզերում են, Շիրակից, Լոռի, Գեղարքունիք, Կարմավիր, այս 4 մարզերում եւս ունենք ուսուցիչ-առաջնորդներ։ Այս տարի իմ աշխարհագրությունը ձգվում է ամբողջ Հայաստանի ծայրից մյուս ծայր, սկսվում է Ամասիայից, վերջանում է Շվանի ձորում, Մեղրիում եւ կարծես թե ամենաերկար
քարտեզնա, որ երբևէ ունեցել եմ։ Հիմա մենք գնում ենք Ձորագյուղում, Ձորագյուղի դպրոցում դասի դիտարկում եմ անելու Հերմինեի մոտ։ Հերմինեն իմ խմբի ուսուցիչներից է, ում հետ նաև Արցախում եմ աշխատել, այսինքն 1 ամիս ենք հասցրել, գրեթե 1 ամիս այնտեղ անցած տարի աշխատել, հետո Հերմինեն վերատեղակայվել է Ձորագյուղում արդեն, եւ այստեղ կենսաբանություն դասավանդում, ես էլ իր հետ շարունակում եմ աշխատել։ Լինեք, իրարից սովորենք ես էլ եմ մոռացել։ Տեսեք, այս շարժումի միացումը, հոդա գլխիկը ու հոդա փոսիկը իրար համապատասխանում են, իրար միանալով, սենց իրար մեջ առաջանում է շարժում միացումը։ Պատերազմից հետո ես ոչ մի բանի չէի հավատում, ոչ մի բանի, բացի կրթությունից։ Ու 2020 թվականի վերջին միացա Դասավանդիր Հայաստանին արտակարգ կրթության ծրագրի շրջանակներում, որ իրականացվում էր Արցախից տեղահանված երեխաների համար, եւ սկսեցի աշխատել Վանաձորում ապրող երեխեքի հետ, այսպես է կարճաժամկետ պրոյեկտ էր, որը ավարտվեց հաջորդ տարվա մայիսին, եթե չեմ սխալվում, ապրիլ-մայիսին։ Ու դրանից հետո արդեն այս հաստիքը տեսա Եվ Դասավանդիր Հայաստանի մասին վաղուց էի լսել ու շատ ընկերներ ունեի ու անգամ Արցախում ինձ ասում էին դու թիչով ես եկել, այսինքն Դասավանդիրով ես եկել, որովհետև շատ նմանեցնում էին իմ արածը Դասավանդիրի ուսուցիչների արածին եւ գաղափար լրիվ նույնն էր, ուղղակի ես ինձ համար մենակ էի անում։ Երեխեք իսկ այն ձեր վերջի այցը ո՞նց էր, որ գնացել եք տնկարան, my forest, հետաքրքիր էր, ամի բան սովորեցի։ Դե շատ լավ, ապրեք երեխեք ջան, լավ եք Քեզ հարուսներ։ Լավ։ Էլի որ տես բաներից է սահմանը հեռավոր 2012-ին տեղափոխվեցինք Քարվաճառ, ես ամենասկզբից աշխատում էի մասնագիտությամբ, լրագրությամբ։ Եվ այնտեղ հոդվածներ էի գրում ու փորձում էի հոդվածների, նյութերի, ինչ-որ հրապարակումների միջոցով էլի նպաստել Քարվաճառի զարգացմանը, բարելավմանը, ինչ-որ խնդիրների լուծմանը։ Մոտավորապես երևի թե մի տարի հետո ես հասկացա, որ Սա ոչ միտեղ չի տանում եւ ավելի կարեւոր գործով է պետք զբաղվել։ Այդ ավելի կարեւոր գործը ես ինչ-որ ինտուիտիվ մակարդակում հասկացա, որ կրթությունն ու աշակերտներն են։ Շատ ուզում եմ, որ գոնե կիսամյակում մի անգամ այս ինքնավելիցությունը արվի էլի ձեր կողմից։ Նա այս մինչև վաղը մյուս օրը դու կարող ես լրացնել այս նույն բանը։ Հա, այստեղ։ Ոնց որ այս մեր զրույցից հետո Հիմա Հյուսային տարածաշրջանում եմ աշխատում, որը իր մեջ ներառում է Լոռի, Տավուշ, Շիրակ եւ Գեղարքունիք մարզերը։ Այս 4 մարզից ընդհանուր առմամբ 17 դպրոցի հետ հիմա աշխատում եմ, ամենաշատը Լոռվա եւ Տավուշի մարզերում։ Ես Արցախում երևի մոտ 1 տարի որպես առաջնորդության զարգացման ղեկավար աշխատում էի մենակ ու իմ ամեն աշխատանքային օրը սկսվում էր երազանքով, որ վերջապես ես ունենամ գործընկեր Արցախում եւ ավարտվում էր այդ քննարկմամբ ու արդեն կարծեմ 22 թվականի ավարտին մենք գիտենք, որ շուտով մեզ միանալու է նոր մարդ եւ միանալու է հավանաբար Թամար։ Նարինեին իմ ճանապարհները միշտ ինչ որ զուգահեռ գնացել են, բայց 21 թվին նոր ոնց որ հասան իրար։ Երեխեքը հասցրել է Տեսի, հա։ Այդ իմ բաժակն էլ չգիտեմ ում մնաց։ Վայ։ Դե բլոկադան էլի իր այդ ամբողջ 9 ամիսների ընթացքում տարբեր փուլերի բաժանվեց։ Ամենասկիզբը ինչ որ չհավատալու, անգամ ձեռառնելու, ծիծաղելու, փուլներ մերժելու ու չէինք պատկերացնում այդ ամեն ինչի լրջությունը ու ընդհանրապես դա ուր է գնում, ուր է տանում, տրանսպորտ չկար ու ոտով էինք քայլում,
չգիտեմ, լույսը ժամով էր, գազ вообще չկար, բենզին չկար, բայց դե ինչ որ մի կետից շատ հստակ դառավ, որ այդ է էլի հարցը, որ Արցախը մերն է մնալու թե չէ։ Ամենամեծ հարցը այդ էր։ Ու դե փաստորեն չմնաց։ Հիմա ես չեմ ասի, որ ավելի, գիտեք, Երանի մնայինք այնտեղ ու մի տարի էլ տենց ապրեինք, 2 տարի էլ ապրեինք, բայց եթե իմանայինք ինչի համար ենք էլի դա անում։ Եթե դա Արցախը պահելու գինն էր, ապրեինք, հարց չկա, բայց դա եղավ են ինչ որ եղավ։ Երբ որ 20 թիվը եղավ, ես ոչ մի օր չէի մտածում, որ դա լինելու է, որովհետև սարսափելի երջանիկ էին իմ բոլոր շաբաթները, որ ես այնտեղ ապրում էի, ու ամսի 26-ը Ստեփանակերտի օրն էր, ես այդ օրը շատ լավ հիշում եմ, որ ավտոբուսները, այնտեղին ավտոբուսները փուչիկներով զարդարված գնում գալիս, ես մտածում էի, ինչ տոն է, հետո իմացա, որ հետ իմ առաջի Ստեփանակերտի չէի, Ստեփանակերտի բնակիչ չէի, հետո իմացա, որ այդ օրը Ստեփանակերտի տոնն է ու դրանից ոնց որ դրա հաջորդ օրն էր։ Այնքան բաներ, որ այդ փուչիկները դեռ ողջ առողջ էին, էլի, որ բանից ապաստարանից դուրս էիր գալիս, ինչ որ մարդկանց տներում այդ փուչիկներից էր դրած, որ 3 տարել էին տուն։ Բայց այդ օրերին արդեն 22-ի դեկտեմբերին այդ ժամանակ արդեն մի քիչ ավելի շատ զգում էինք, որ ինչ-որ մի բան տեղի ունենալու, այտենց ոչ երջանիկ ավարտով։ Աշխատեցինք ոչ երկար, բայց մի քանի կյանքի գրերիք էր։ Ծափահարում ենք։ Ներքև, սկսեցի։ Երբ որ ծրագրին դիմել էի հենց Արցախի համար ու գնացի տեղակայվեցի Վաղազինում, Քաշաթաղի հյուսիսային գյուղերից մեկում, որի մասին շատ քիչ բան գիտեին, ընդհանրապես բոլորը։ Իմ գյուղում կար 32 բնակիչ, 11 աշակերտ դպրոցում։ Ես դասավանդել ու ապրել եմ Վաղազինում 2 տարի, 20 թվականի սկիզբ, հունվար, արդեն մտածում էի վերադառնալու մասին եւ կրթություն եւ Արցախ։ Ու շատ պատահական հանդիպում եմ իմ նախկին ղեկավարին, Արցախի գրասենյակի ղեկավարին, խոսում ենք, ինքը ուղղակի հարցնում է, եթե ինչ-որ հնարավորություն լինի Արցախում կգաս, ասում եմ, հա, ոնց չեմ գա։ Ու այդ խոսակցությունից երևի 2 ամիս հետո արդեն բաց հաստիք կար Արցախում, առաջնորդության զարգացման ղեկավարի հաստիք ու համարյա չեմ մտածել, ուզում եմ, չեմ ուզում, ոչ մի բան չի քննարկվել, ուղղակի սկսել եմ արագ լրացնել հայտը, վստահ լինելով, որ ես հենց էս եմ ուզում եմ վերադառնամ Արցախ ու վերադառնամ հենց այնտեղ, որտեղ որ այն 2 տարում, որտեղ որ ես ինձ շատ իսկական, պետքական ու լավ էի զգում։ Ես այդ Արցախում եմ, ես էլ վերասում ինձ բանը, հլակարդումար, եղեն դպրոցելա դպրոցը, այդ պրծում եմ դպրոցը, Ոստան ես դպրոցը։ Ես պատրաստ էի, որ կարա լինի պատերազմ ու ինչ-որ նման բան, սահմանային լարվածություն, բայց պատրաստ չէի, որ այդքան մեծ մասշտաբի կլինի, երկար կտևի ու երբ որ 4-րդ օրը անցավ ու 5-րդ օրը մարդիկ սկսեցին վախենալ, ես էլ սկսեցի ոնց որ վարակվել այդ տրամադրությամբ, որ ամեն ինչ գնում է ոչ դեպի լավը։ Ինձ վերադառնալ ստիպեց այն, ինչը որ ստիպել էր գնալ ընդհանրապես առաջին անգամ, այն միտքը, որ քանի Արցախում ապրում ենք մենք, ես ուզում եմ ապրել Արցախում։ Ուսանող տարիներից տենց արդեն միտքեր էլի ուրվագծվում, որ կարելի է գնալ եւ Արցախում ապրել, առաջինն այն պատճառով, որ Երևանը չէի սիրում ասելով, չէի ուզում Երևանում ապրեմ, չէի պատկերացնում էլի սովորելուց հետո Երևանում մնալը։
Հետո դե Դավիթի հետ ծանոթացանք, էլի ուսանող տարիներին։ Հետո երբ որ սկսեցինք արդեն իրար հետ շփվել, ընկերություն անել ու հասկացանք, որ իրար հետ ենք ապրելու մեր կյանքի մնացած հատվածը։ Մի օր ինչ որ մի զրույցի ժամանակ պարզվեց, որ Դավիթն էլ է երազում Քարվաճառում ապրի, կամ գոնե ազատագրված Արցախում, ու ես էլ։ Բայց դեռ ոչ մեկս չէինք եղել։ Ու այդպես մի անգամ իրար հետ հյուր գնացինք Քարվաճառ, տեսանք Քարվաճառը ու վերջնական հասկացանք, որ հա, այստեղ պիտի ապրենք։ Եվ դրանից մի տարի երևի անց մոտավորապես ամուսնացանք ու տեղափոխվեցինք Քարվաճառ։ 20 թվից հետո, այդ նոյեմբերից հետո ես շատ երկար ժամանակ տենց անգամ արթուն ժամանակ գլխիս մեջ այն վերինշենից Քարվաճառ բարձրանալու այդ ոլորանն է, ու ես ուղակի տենց արթուն ժամանակ ինձ թվում է երազայի տեսնում, անընդհատ այդ գետի ափով գնացող ճանապարհը անընդհատ այդ էի տեսնում ու հիմա ես հասկանում եմ, որ այս ամբողջ ընթացքում ես երևի հիշողություններով եմ ապրում, անդադ Facebook-ը ինչ որ բերում է, ես հասկանում եմ, որ իմ կյանքը մենակ Քարվաճառի շուրջ էր։ Ես գիտակցում էի, ես գիտակցում էի, ես հիմա երբ որ իմ գրառումներն էլ եմ տեսնում, հենց այսօր էլ օրինակ Facebook-ը ինչ որ հիշողություն ա բերել, ես հասկանում եմ, որ ես ամեն օր այնտեղ վայելել եմ։ Այսինքն չեմպես չի եղել, որ ես հիմա չեմ կարող ասել, գիտես, ես այն ժամանակ երջանիկ էի, ես չէի հասկանում, չէ, ես հասկանում էի եւ ես գիտեի ինչ է երջանկություն, ես դա ոնց որ գտել էի։ Ես հավատում եմ, որ մեր բոլոր խնդիրների սկիզբը մեր հասարակության բավականաչափ կիրթ, բավականաչափ հմուտ, բավականաչափ այս ամեն ինչին պատրաստ չլինելն է ու հարցի միայն պատերազմը չի, ես շատ խորապես համոզված եմ, որ այն պահին, երբ մենք կլինենք, կառաջնորդվենք մեր ունեցած գիտելիքով, հմտություններով, որոնք այս աշխարհի հմտություններ են, ոչ թե ուղղակի ինչ-որ անհասկանալի բաներ, ու ամենակարևորը արժեքներով, իսկապես մենք կունենանք արժեքային հասարակություն, մենք կդադարենք իջնել ներքև, ոնց որ ինչ-որ պահից կսկսենք փոխվել։ Ինձ համար դա կարևոր, որ մենք սկսենք փոխվել։ Ես այդ տեսնում եմ աշակերտների, երեխեքի մեջ ամեն անգամ, ու այդ ինձ հույս է տալիս։ Ինձ շատ դժվար կլիներ ուղղակի հույս չունենալ, որ ինչ-որ բան փոխվելու է։ Ինձ համար կրթության ոլորտում աշխատելը հենց այդ հույսն է, որ մենք փոխելու ենք Հայաստանի ապագան։ «2023 թվականից հետո, այսինքն Արցախից հետո, էլի մի բան, որին ես շարունակում եմ հավատալ, մեկը կրթությունն է։ Եվ եթե հանկարծ ես դրան էլ մի օր չհավատամ ու համարեմ, որ աշակերտների, երեխաների հետ արվող աշխատանքն էլ իմաստ չունի, այդ ամեն ինչի վերջը կնշանակի։ Ու 23 թվականից հետո թվում էր, թե էլ իրոք ոչինչ չի մնացել հավատալու ու իմաստ չի մնացել ինչ-որ բան անելու, բայց երեխեքի հետ աշխատանքին ես դեռ հավատում եմ։ Եվ հավատում եմ, որ ինչ էլ որ լինի մեր կյանքում, մեր մեծերի սխալների պատճառով, ինչքան էլ վատ իրավիճակում մենք հայտնվենք, երեխեքը մեկա իրավունք ունեն լավագույն մանկության ու լավագույն կրթության։